եթերում է Միդլ TV-ին, ես Մարիանանյանն եմ։ Այսօր փոքր դահլիճում ներկայացում եղավ 8-րդ դասարանի Միքայել Շվագիրի անհատական նախագծով։ Դիտեք մի քանի կադր։ Մայիսյան հավաքի շրջանակում որոշեցինք վերաբեմադրել մեր ներկայացումը, որ Սովորովի անհատական նախագիծ է։ Սրանով ցանկանում էինք շեշտել եւ կրթահամալիրային ուսուցման մեջ թատերական բաղադրիչի կարեւորությունը, եւ Սովորովի անհատական նախագծեր ձեռնարկելու կարեւորությունը։ Ես սա դարձավ նաեւ յուրահատուկ երկրի ստուգատեսային աշխատանք։ Շնորհակալ եմ նրանց, ովքեր եկել էին։ Ես խաղում էի Միքայել Շվագիրի Ֆրանց Կավկա պիեսի մեջ, Դորան, ես շատ ուրախ եմ, որ մասնակցեցի այս պիեսում, շատ ուրախ եմ, քանի որ այս հիանալի ժամանակ անցկացնում էի իմ ամենամոտ ընկերների հետ, նաև մի քանի հետ մոտիկացա, տպավորությունները շատ բարդ են, ես ինձ շատ լավ եմ զգում, որ խաղացի այստեղ, շնորհակալություն Միքայել Սկզբանե, ես Կավկայի շնորհիվ եմ սկսել գրականության մեջ խորանալ, ու իմ համար ընդհանուր է պիեսը շատ կարևոր էր, ես երկար ժամանակ եմ ծախսել ես գործունեության վրա ու շատ ուրախ եմ, որ հաջող ծախսել։ Ես շատ ուրախ եմ, որ ես կարող եմ այսպիսի մի բանի մեջ մասնակցել, եւ ես Կավկան ինձ շատ ոգեշնչեց, որ ես սկսեմ գրականություն եւ շատ բաներ իմ կյանքում, եւ շատ սիրեցի։ Պիեսին շատ դուր եկավ, ես խաղում էի կատարի մանկության դերում էլ, պիեսը բավականին լավն էր ու մենք երկու անգամ էինք բեմադրել ու մեր մոտ ստացվեց շատերին լացացնել, սենց լավ ձևով ասեմ, ու ես գոհ եմ մեր աշխատանքից, գոհ եմ, որ մեր ընկերը իր շատ մեծ մարդու նման պահեց ու սենց շատ լավ ներկա Այդ նամակը իրոք կարևոր ուշնակություն ունի ինձ համար։ Ես եվ ոնքս իրոք զարմացել եմ։ Մայրս ինձ կարծես թե ուզում էին ինձ հանգստացնել բգրելով, որ կարիք չկա հայրենիքին հանգստացնել։ Ինչպես ես կերտնում։ Ֆրանց միջակը գնալով պատանում է։ Դեռ կար ժամանակ։